Մորջանդիր, գենացան։ Կամարջոված, կամարջոված։ Ակվ էր դաբադեմ ուլիշիրդը, ակվ է գավտխովդի դա, ակվ է դավմբերդի, չեմ կմարդան էրդատի։ Որ մոտտան հոտխմետի տելիտադիա, գատխովիլի վար։ Երդատավարդ, ոջախի շվկմենի, ոտխի շույլի մկավս շույլ, սամի բիճի դա էրդի գոգով։ Դացկը միտեպշի մասալ է բլոտ մուշավովդիր, դիդի խանի, որ մոտտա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 տ կարգատ վաստավի դիտա մակոպիլի իղնան շոբել է բիցա, ձան կարգատ վիղավի։ Շենտակ թխութմետի տելիցանդի աթիտք միս ոստավի թարավոտել է աղարարի դա վարդագերավ մումուշևրեպի։ Ակ մոգլ է թե զեգիրով, անսկոլա գայեղսնի ես, անտավի սեպուրատ �